Համասն ու Իսրայելը կամ լարվածության հետագա աճի շեմին են, կամ հրադադարի հաստատման։ Բոլոր դեպքերում իրադարձությունները շատ արագ են փոխվում, որոնց ուշադիր հետևում է նաև Իրանը։ Թեհրանը ողջունել է Համասի ղեկավար Իսմայիլ Հանիեի հայտարարությունը այն մասին, որ Համասը պատրաստ է Գազայի հատվածում հրադադար հաստատել։ Կառույցի ղեկավարը հրադադար հաստատելու մասին մայիսի 7-ին ասել էր խնդրով զբաղվող միջնորդներին, Եգիպտոսի և Կատարի պաշտոնյաներին։ Սակայն իսրայելական կողմը փաստացի մերժել է այդ առաջարկությունը, իսկ այդ երկրի վարչապետ և ղեկավար Բենյամին Նեթանյահուն ասել է, թե տվյալ առաջարկությունը հեռու է իսրայելական պահանջներից։ Հատկապես նշվում էր, թե հրադադարի իրագործման առաջին փուլում պաղեստինցիները պետք է ազատեին իսրայելցի գիրևարված կին զինվորներին, իսկ իսրայելական կողմը պաղեստինցի մի շարք դատապարտվածների։ Բացի այդ, հրադադարի ուժի մեջ մտնելուց 11 օր հետո Իսրայելը պետք է սկսեր հանել ստորաբաժանումները Գազայի և այլ հատվածներից։ Սակայն Թել Ավիվը բանակցություններին զուգահեռ ռազմական գործողություն է սկսել Ռաֆա քաղաքում, դրա արևելյան մասում, ինչպես նաև վերահսկողության տակ առել Գազայի սահմանային անցակետը, դրանով լուրջ վտանգի տակ է դրվել մարդասիրական կապուղիների կենսագործունեությունը։ Ստեղծված իրավիճակը մտահոգել է միջազգային հանրությանը, այդ թվում Իրանին, որն առավել հաճախ է սկսել խոսել հրադադարի հաստատման մասին։ Իրանի արտաքին գործերի նախարար Հուսեյն Ամիր Աբդոլլահյանը նշել է, որ եթե հավաքական արևմուտքը կատարի իր խոստումը և նպաստի հրադադարի կայացմանը, ապա որոշ խնդիրներ կկարգավորվեն։ Որպես խոչընդոտ նա նշել է Իսրայելի կառավարության դիրքորոշումը, ասելով, որ նրա վարչապետն ու իր շրջապատը հետաքրքրված չեն կրակի դադարեցմամբ, քանի որ այդ կերպ նոր ճգնաժամ կհասունանա։ Ամենայն հավանականությամբ Իրանը նկատի ունի քանիցս արտահայտած այն միտքը, որ Իսրայելում Գազայի պատերազմով պայմանավորված լուրջ բողոքներ կան Նեթանյահուի կառավարությունից, ուստի պատերազմի ավարտից հետո նրան առնվազն պաշտոնաթողություն է սպառնում։ Աբդոլլահյանի պնդմամբ Իսրայելի դեմ Իրանի վերջին ռազմական գործողությունը հույս է տալիս, որ այն կարող է տեղում նպաստել կայունության հաստատմանը։ Հատկանշական է, որ վերջերս Իսրայելի դեմ ուղված հարվածի հարցի շուրջ Իրանի նախագահ Էբրահիմ Ռայիսին վստահություն էր հայտնել, որ այն ամրապնդել է Իրանի դիրքերը տարածաշրջանային և համաշխարհային խաղացողների մոտ։ Իրան արևմուտք սառակապերի պայմաններում մայիսի 6-ին Իրան է այցելել ատոմային էներգիայի միջազգային գործակալության ՄԱԳԱՏԵ-ի ղեկավար Ռաֆայել Գրոսին, որը հանդիպել է իրանցի պաշտոնյաների հետ։ Իրանական կողմը Աբդոլլահյանի մակարդակով հայտնել է, որ գոհ է հանդիպման արդյունքներից, պնդելով, որ հարցերը պետք է լուծվեն առանց քաղաքական ճնշումների։ Ամեն անգամ, երբ պարոն Գրոսին գործել է իրավական ճանապարհով, աշխատանքները լավ են ընթացել, սակայն երբ նա արտաքին ճնշումների է ենթարկվել, սահմանագծեր են առաջացել, նշել է Աբդոլլահյանը։ Այնինչ ՄԱԳԱՏԵ-ի ղեկավարը մեկ այլ տեղ կիսվելով հանդիպան տպավորություններով նշել է, որ Իրանի հետ համագործակցության մեջ առկային որոշ խնդիրներ և որ ներկայիս իրավիճակը անձամբ իրեն չի գոհացնում։ Միջազգային կառույցի ղեկավարի խոսքով ստեղծվել է փակուղային իրավիճակ, որի պայմաններում բացի սովորական ստուգումներից առաջընթաց չի գրանցվում։ Դա պետք է փոխվի և ակնկալում եմ, որ շուտով կլինեն դրական տեղաշարժեր, ասել է ՄԱԳԱՏԵ-ի ղեկավարը։